Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ախուզում եմ շնորհակալություն հայտնել բազմաթիվ շնորհավորանքների և այն վստահության նամակների համար, որ ուղղել են ինձ, դա ինձ համար մեծ պատասխանատվություն է, և առաջին աշխատանքային օրը ես այս ուղիղ եթերով կփորձեմ այսօր հնչած մի շարք հարցերի պատասխան տալ. Տարբեր մարդկանց անունների հետ կապված, թե իբր այդ մարդիկ շարժման կողմից պատրաստվում են նշանակվել մարզպետեր։ Ես ուզում եմ ամենայն պատասխանատվությամբ հայտարարել, հղում կատարելով նաև օրենքին, ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրության, մարզպետներին նշանակում է կառավարությունը վարչապետի առաջարկությամբ։ Եվ ինչպես մյուս նշանակումները, վստահ եղեք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը կկատարի ճիշտ ընտրություն, և դուք կունենայք այնպիսի պաշտոնյաներ, որոնք ամենայն պատասխանատվությամբ կգրեն իրենց առջև, իրենց ուսերին դրված բեռը։ Այսինքն, խնդրում եմ այն մտահոգությունները, որ կան, այն խնդիրները, որ փորձում են առաջացնել, իմացեք, որ դրանք իրականության հետ ոչ մի առնչություն չունեն։ Ես հիմա չեմ ուզում անդրադառնալ, թե ինչ անձերի շուրջ կան խոսակցություններ, դրանք իրականում երկրորդական են։ Կանդրադառնամ մեկ այլ խնդրի նաև, վերջին մեկ շաբաթվա ընթացքում բազմաթիվ քաղաքացիներ շարժման անունից հանդես գալով գնում են տարբեր գյուղերի գյուղապետարաններ և պահանջում են գյուղապետերի հրաժարականը, դա կապելով շարժման հետ։ Ես ի պաշտոն է ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ շարժման օրակարգում այդպիսի քայլեր չկան։ Եվ բոլոր նրանք, ովքեր առանց մեզ հետ համաձայնեցնելու կատարել են նմանատիպ քայլեր, հորդորում եմ դադարեցնել ստահոտ տեղեկությունների տարածումը և անհարկի մեր անունից հանդես գալը։ Երեք և առաջին օրը առաջին փող վարչապետ պարոն Միրզոյանի նախաձեռնությամբ մենք ունեցանք աշխատանքային խորհրդակցություններ, որը ծագել էր կաթի գնի հետ կապված։ Արժանին պիտի մատուցենք տնտեսվարող այն ընկերությունների, որոնք լսելով փող վարչապետի հորդորը գնացին զիջման և հայտարարեցին, որ այս ամսվա ընթացքում կաթի գինը կմնա նույնը։ Ես հիմա իլուր բոլոր գյուղացիների հայտարում եմ այս մասին և խնդրում եմ այլևս դադարեցնել փողոցների փակման միջոցով նմանատիպ հարցերի հնչեցումը, որովհետև այս կառավարությունը այլևս հասանելի է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու։ Մենք ունենք տարբեր ոլորտների պատասխանատու նախարարներ, շուտով կունենանք մարզպետեր, և խնդրանքս է դիմել մեզ և խնդրի կարգավորումը հավուր պատշաճին օրինական ձևով տեղի կունենա։ Եվս մի անգամ շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար և հորդորում եմ օրենքի սահմանում դիմել պատկան մարմիններին և ձեր բոլոր խնդիրներին կփորձենք հնարավորինս օպտիմալ ձևով լուծում գտնել։ Շնորհակալություն, հաջողություն։